լուխ 362. Նամակ հրեա քրիստոնյաներին։ Պողոս Աراقիալը հրեա քրիստոնյաներին մի նամակ է գրում, որնա որպես հավատի հերոսներ ներկայացնում է ժողովրդի հոգևոր առաջնորդներին եւ բացատրում է թե ինչ է հավատը։ Նա ասում է. իր հավատով Աբելը Կայենից ավելի ինտոնելի զոհ մատոցեց Աստծո։ Իր հավատի համար էր, որ Ենոքը երկինք փոխադրվեց առանց մահ տեսնելու։ Իր հավատով էր, որ Նոյը հնազանդ եղավ Աստծո հրամանին և կառուցեց տապանը, երբ դարջր եղեղ չկար։ Իր հավատով էր, որ Աբราհամը հնազանդվեց Աստծո կոչին, թողեց իր երկիրը և ճանապարհ անցավ։ առանց իմանալու թե ուր է գնում։ Ար Հավատով էր, որ Մովսեսը մերժեց Փարավոնի աղջկա Զավակ կոչվել նա նախանդրեց չարչարվել աստծո ժողովրդի հետ եւ Եգիպտոսի գանձերից շատ ավելի մեծ հարստություն համարեց Քրիստոսին ահատինքը գրելը այլևս ինչ շարունակեմ ասում է առաքյալը որովհետեւ ժամանակը չի բավարարում որ պատմեմ ձեզ հավատի մեծ հերոսների մասին որոնք իրենց հավատով բազում թակավորների պարտության մատնեցին առյուծների bėրաններ փակեցին Սիրի բերանից ազատվեցին, արթարքյան կապրեցին եւ աստու խոստումներին տիրացան։ Հավատով կանայք տեսան իրենց մերելների հարություն առնելը։ Շատեր տանջանքի տակ մեռան, ուրիշներ նախատինքների եւ ծեցի ենթարկվեցին։ Ոմանք շղթայակապ բանդ դետվեցին, քարկոծվեցին իրենց հավատի համար։ Նրանք զրկանք, հալածանք ու չարչարանք գրեցին սղոցվեցին փորձության մատնվեցին թափառական ապրեցին անապատներում եւ լեռներում բայց նրանք բոլորն էլ չստացան աստծո խոստումը այդ խոստումը աստված հարմար ժամանակին տվեց մեզ այդ խոստումը իր worth-ին է մեր Տերը եւ Փրկիչը Հիսուս Քրիստոս